Բարի երեկո բարեկամներ, եթերում Շարավի հեռուստածրագրի հերթական թողարկումն է։ Այն, որ այսօր ունենք կապ, ռադիո հեռուստատեսություն և որ ունենք հնարավորություն եթերում խոսելու, շփվելու, դա Ռոբերտ Մկրտչյանի շնորհիվ է ստեղծվել։ Մենք եթեր ենք դուրս գալիս բոլորովին անտեղյակ, թե ինչպիսի բարդ տեխնիկական աշխատանք է անցել նման արդյունքի հասնելու համար։ Եվ իսկապես, Ռոբերտ Մկրտչյանն ամեն ինչ արեց, որպեսզի ստեղծվի այդ կապը։ Շատերն են ճանաչում ու հիշում Ռոբերտ Մկրտչյանին, մարդ, ով նվիրվելով մասնագիտությանը, ներդնելով իր գիտելիքներն ու հմտությունները պատերազմից հետո Արցախում ահավոր վիճակում գտնվող կապի միջոցները հասցրեց գերազանց արդյունքի։ Ինձ համար մեծ թիկունք էր իմ հետևում կախնած իմ եղբայրը, տանը փոքրը ես էի, բայց ամեն ինչը կիսում էի իմ եղբոր հետ։ Ռոբերտի ամենամեծ առավելությունը նրա համեստությունն էր, իրեն խելացիությունը։ Մենք ընկերներով միշտ ասում էինք ուրբաթախոս, 4 ժամ չէր խոսի, բայց մի բառ ասում ու փակում է 4 ժամը խոսակցության էությունը։ Այս սենց բնավորությունն է Ռոբերտը։ Որպես մարդ էություն, Ռոբերտ ունիկալ ազնվորություն էր։ Նման մարդկանցից մենք պետք է բոլորս էլ օրինակ վերցնենք և շատ գեղեցիկ։ Այն ժամանակ 9-րդ դասարանից աղջիկները գնում էին մետաքսագործ առան պրակտիկա, իսկ տղաներին կահույքի ֆաբրիկային է ուղարկում։ Իմ հայրը, որ իմացավ դրա մասին, ինքը գնաց և տնորինը խնդրեց, որպեսզի ինքը աշխատա և իր պրակտիկան անցկացնի կապում։ Նույնիսկ իմ եղբայրը մի անգամ հիշում եմ, ես դա շատ լավ եկավ, որ ինչու ասմա ինձ իմ ընկերներից բաժանեցիր, ասմա իրանք, ահա իրանց գումարը ստացան, սա տղանները եկան, այն ժամանակ իրանց մինամսվա գումարը կասնում էր 3 ռուբլի, ահա բոլորը իրանց գրպաններից հանեցին այդ 3 ռուբլի և ասմա ես մնացի մի կողմում կանգնած, և իմ հայրը ինքը հետաքրքրվեց 7-րդ ամիսը, երբ են վարձատրելու այդ գումարը, ինքը իրան գրպանում միշտ պահում էր այդո 3 ռուբլին, իրան փոխանցում, ինքն է, որպեսզի իրան գրպանից դպրոցում հանի, ասավոր հասեք, սա էլ իմս է, իմ վարձատրությունն է։ Կարելի ասել 21-րդ դարի կապի ասպարեզում, որպես անհատականություն, արդեն կարելի է համարել Ռոբերտ Մկրտչյանին, իրոք որպես անհատականություն։ Շատ խելող մասնագետներ անկեղծ ասեմ, և շրջապատված էր շատ գեղեցիկ կատարյալ արդեն զարգացած մասնագետներով, ուներ այդ պոտենցիալը, ինքն էլ իրենց հետ ոնց էր մի ազնվորություն, միասին կարողանում էին իսկականից են դժվար պայմաններում, ես հիշում եմ ռադիոն գցելը, ստեղ ընդեղ և ռադիո, և որ բողոքում էին, ասում ռադիո չկա, ու կար ժամանակամիջոցում տղաները, որտեղ մեկ մյուսի համար կարծես մի մարդին էին, իրար հասկանում էին, ու ես ձևի գործը շատ գնում էր, շատ գեղեցիկ էր, աշխատում էր կապը, և ինքը օգնում էր, ես հիշում եմ, Մարա Աբրահամ Միխայլիչ Թոկարովա դա ասի, որ ես հիշում եմ միշտ բանակին էր օգնում, բանակի կապին էր օգնում, ամեն ինչով։ Արցախյան շարժումից հետո պետք է իրոք ունենալ մի այնպիսի ձիրք ղեկավարման, որպեսզի կարողանայիք վերականգնեինք այդ ամբողջ կապի համակարգը։ Իրոք շատ դժվար պայմաններ ունենալ, անասելի դժվար պայմաններում։ Դուք պատկերացրեք, որ այն տարիներին, ուրեմն մեր մի ոտքը եղել է Ղարաբաղում, մի ոտքը եղել է Մոսկվայում, հատկապես այն տարիներին, երբ Արցախում գործում էր հատուկ կառավարման վարչությունը։ Իսկ դրանից հետո արդեն փլուզված, այդ արդեն ավերված կապի այդ համակարգը, ցանցը, հեռախոսացանցը, հեռուստացանցը, դա ուղղակի ամբողջությամբ զորայական վիճակում է եղել։ Սկսած Հադրութի շրջանի Խծապետ գյուղից, վերջացրած Մարդակերտի շրջանի Թալիշ գյուղում։ Մենք տարբեր մարդիկ լինելով, տարբեր ստորաբաժանումա ղեկավարներ լինելով, Մկրտչյանը մեզ բոլորիս կառավարում էր, իր համեստությունը, իր հանգստությունը։
բավականար որպեսզի մեր մեջ մկրտչանլի ամեն մարդ, ամեն մասնակից գիտեր, թե ինքը ինչ հաջորդ քայլը ինչ պիտի անի։ Он был ведущим, он никогда не был ведомым. Он никогда не ставил критерием должности. У него для этого никакой цели не было. Он начал учеником техника в УП и кончил начальником Нагорно-Карабахского объединения связи. Оставаясь для всех, не то что для меня, для Абрама Михайловича, для Арат, для Сурика, для всех, начиная от уборщицы и кончая другим, оставался Робертом. Он даже гордился, что он Роберт. Понимаете, это была личность, ну, весь положительный. В семейном отношении, в товариществе, в работе. Трудоголик страшный. Трудоголик в полном смысле этого слова. Ռոբերտ Մկրտչյանը ծնվել է 1947 թվականին հուլիսի 20-ին Ստեփանակերտ քաղաքում։ Ավարտելով համար 1 միջնակարգ դպրոցը ծառայել է խորհրդային բանակի շարքերում։ Բարձրագույն կրթությունը ստացել է Մոսկվայում, ավարտելով համամիութենական կապի ինստիտուտը։ Աշխատանքային գործունեությունը սկսել է կապի ծառայությունում, էլեկտրամոնտյորի աշխատանքից հասնելով մինչև Արցախ կապ փակբաժնետիրական ընկերության գլխավոր տնօրենի պաշտոնին։ 2003 թվականին աշխատել է Ղարաբաղ Տելեկոմ Փակ Բաժնետիրական ընկերությունում բաժնի տնօրենի պաշտոնում։ Լեռնային Ղարաբաղի կապի ծառայության զարգացման գործում մեծ է Ռոբերտ Մկրտչյանի դերը։ Նա այդ բնագավառի գիտակն էր, բազմաթիվ նորամուծությունների հեղինակ եւ այդ ամենի անմիջական կազմակերպիչը։ Հաղորդաշարը պատրաստում է։ Հերոստատրագրերը կան։ Ինչպես է հասնում սպառողին։ Ովքեր են դրա համար ցավում։ Քիչ առաջ ասաց, որ միջև ժամ, ինչի միջև ժամը էին։ Եղել են այնպիսի հանձնարարություններ, որ պետք է կատարվի թեկուզ գիշերը։ Եղել են այնպիսի հանձնարարություններ, որ պետք է կազմակերպվեր մեր հաղորդումները հասնեին մեր Մայր Հայաստան։ Դրան պետք է ամենտեղ ամեն ինչ պետք է ունենալ, ամեն ինչ ամենտեղ կապը պետք է ունենալ։ Գլուխան հեռուստատեսությունը վերանորոգելիս, ավելի շուտ մոնտաժներից, ապարատուրաներից, իսկ մեր մասնակցա։ Ասել այս մարդկանց դեռ չի տանես ձերտոն պահես, ես ասեմ խոչի դեռ։ Ընդեղա պետինք երկա, ոչ կրակա, ոչ գազ արել այլ շուտ ոչ միսել։ Կրա-կրա պատրաստանում էր տանը այդ ամիսները պահան։ Եվ տա Մկրտչյանի վենավելի ասացողերը։ Լինելով ինքը որպես մասնագետ, մշտական զրոյից բոլորի հանդեպ։ Եվ մասնագիտորեն և մարդկային տեսակետից ամեն մի օրեցոր, ամեն մի քայլ արել է, որպեսզի Ղարաբաղի կապի համակարգը այս օրվա պահի, որ մենք ունենք, որով վատ չէ էլի կապի համակարգը։ Իր կատարած ներդրումներն է, իր ստեղծած աշխատանքն է։ Ցավալի է, որ այս բարձունքում ինքը պիտի լիներ, այս պահի դրությամբ։ Ինքը պիտի լիներ, որովհետև քայլ առ քայլ այսքանը կառուցվել, իր շնորհքով, իր ինքը մասնագետ է, շատ բարձր աստիճանի մասնագետ է, ինժեներական ձիրքներ ինքը։ Ձեզ մի հատ պոլեմիկա է զրույց հավաքել Ռոբերտի հետ։ Ու այն ժամանակ Աբրահամ Միխայլովիչի տեղը դրան, ես մի հատ հարց եկա, թե մենք կարող ենք կար ժամանակահատվածում մոտ 3-4 տարով ընթացքում Ղարաբաղ Տելեկոմը մեխիկները ստեղծենք, եթե կառավարությունը մեր գումարները չվերցնի մեզանից։ Տարեկան 500-600 միլիոն փող գնում է բյուջե։ Ասաց, որ մենք ավելի լավ, ավելի գեղեցիկ միջազգային ստանդարտների համապատասխան, ինքը ասաց, որ դիտես, Բորա ջան, ասում է, դու մի բան արա, որ մենք օտից ենք խոսում, մենք ծրագիրը կազմել ենք, հաշվարկները արել ենք, ամեն ձևի, մենք կարող ենք կար ժամանակահատվածում հասնել այդ ամեն բաներ, չի պիտի արտասահմանի զգային դնեին, քանի որ մենք այդ պոտենցիալ ուժ ունենք, այդ մասնագիտական ուժը, ամենահիմնականը մասնագիտական ուժի բանը արգայությունը, ու դա ունենք, մենակ պետությունը 2 տարի, 3 տարի մեզնից այդ գումարը չվերցնի, շմուտի բյուջե, այդ գումարով մեկիկները կստեղծենք։ Եվ ուներ իսկականից, որ այդ պոտենցիալ ուժը։ Այդ իրեն համեստությունը, ինք այդ ստաղասում անդամեն 2 բառով կամ 3 բառով։ Այդ 3 մեկ մի քիչ ավելացնում։ Չելեք ս բալշոյ բուկու։ Չելեք վ սիմիե, տավարիշիստվե,
дружбе. А как специалист, он был вообще сам по себе уникальный. Он всю структуру знал, в корне, всю структуру. Он не работал только уборщицей в конторе. Все остальные этапы он прошел. Начиная от ученика техника, техник, старший техник, инженер, старший инженер, главный инженер, начальник управления связи, оставаясь вот таким именно порядочным человеком. Мы закончили Амен Майси Йотин, Амен Тари, Каридзеви, Анна Гумарнерка, вор Амбох Шерджана, Инчака Тарел, Харабау. Կապի համակարգ է, որտեղից ինչ մակարդակ է հասել, ոնց է գործերը և պլանավորում էինք անցյալ տարին ինչ պիտի անի։ Բարի Միրզայան, միշտ ես հիշում եմ, որ ամսի 7-ից մայիսի 7-ը որ ասում ես, ինքը սիրում էր, միշտ այդ օրը ինքը նշում էր, սիրում էր այդ օրը նշել, միշտ ամսի 7-ը, մայիսի 7-ը, մայիսի 6-ին է, որ ես ծնվել եմ, իմ ծնունդս մայիսի 6-ին է, ինքը երկու օր էր այդ օրը նշում, մի օր մայիսի 6-ին էր նշում, մի օր մայիսի 7-ին։ Ասմախ դու հիմի օր ասմա չես սպասել, որ ասմա իմ տոնս ավելի կրկնակի լիներ։ Даже когда кто-то хотел делать ошибку, у нас Арат Григорян немножко принципиальный товарищ. Когда что-то не так бывало, он говорил: «Дима маскиремом тюськам». Он всегда помнит. «Дима маскиремом тюськам». У него было такое кредо. Роберт Бениаминович Асава Арат. Хелу. Арат нигде не пропал бы, он как специалист уникальный. Но именно то, что Арат Григорян стал Аратом Григоряном в связи, сейчас и сейчас остался им, это благодаря Макарчану Роберту. Роберт Ибнаворичан Амналяв, дитя ворта, петка ворнак зарай, болорин, хатка без болор хекаварный. Марткаин, харабирюцун, нерестехцун, инзивен, акараван, болори, март, норицем куркуном, Роберт Шаткарчерхосун, эрку бару. Եվ բոլոր հետ, եւ ընկերներիդ, եւ ընտանիքում, դեմ քանի որ մենք միասին սաղ ընտանիքում միշտ եղել ենք, եւ հատկապես ընկերական շրջապատում որ լինում եք, մենք մեկ ասում ենք, դե Ռոբերտ, մի բառ դու ասա էլի, ասում ես ես չեմ գնացեմ ասելու։ Ու առաջինս բառը նաեւ որ միշտ պիտի մարդ մարդ լինի, առաջերդի մարդ, հետո ինչ ուզում ես դար։ Իր գործնեության ընթացքում ինչքան հյուրերա ունեցավ Մկրտչյանը, թե Հայաստանից, ցանկացած բնակավարից, որ ինչ հյուր գար, անպայման Մկրտչյանի հետ պիտի հանդիպել։ Ցանկացած բնակ, թե գործընկերություն, թե Մոսկվայից, թե Հայաստանից, թե Գորիսից, ցանկացած մարդ, եւ չկա, ես չեմ տեսել ինձեւ մի մարդ, որ մի անգամ Մկրտչյանի հետ հանդիպի, մի անգամ նստեն սեղանը, մի անգամ այդ մարդու հետ խոսքի կլսելով, այդ մարդու հանդեպ չլսվի բարձր զգացումներով։ Չուզենա, որ երկրորդ անգամ նորից վերադառնա Ղարաբաղ իր այդ հանդիպի։ Ռոբերտ Մկրտչյանը բարձրակարգ ինժեներ կապավոր էր, ու նրա ձեռնարկած ամեն մի գործ տալիս էր սքանչելի արդյունք։ Նա անկեղծ, սկզբունքային, ազնիվ անհատականություն էր, նա օժտված էր մարդկային լավագույն հատկանիշներով։ Կապի բնագավառում երկարատև նվիրյալ աշխատանքի համար Ռոբերտ Մկրտչյանը պարգևատրվել է Վաճառական Բարեպաշտ մեդալով և մի շարք այլ պատվոգրերով։ Արժանացել է նաև Ստեփանակերտի պատվավոր քաղաքացի կոչմանը։ Մի անգամ գալիս եմ աշխատատեղը, 16-17 տարեկան տղա եմ, մտնում եմ աշխատատեղը, Աբրահամ Միխայլիչն նստած, Զայքյան Էդուարդն նստած, Սուրիկն նստած, Միրզայան, եկել եմ մտել, ուրախացել եմ, եկել եմ ձեռով ձեռք տվել, հելել ասենց կայնել, առաջի և վերջի անգամ եմ տեսնում, մտնես կաբինետ, քեզանից մեծին ձեռ տաս, միչև մեծը ձեռը չմեկնի, դու իրավունք չունես։ Դա այդ ձևի դաստիարակության աշխատանքները այդ ձևեր իրա։ Я был в очень близких отношениях с ним, особенно после того, как он заболел, у него был инсульт. Я не отходил от него целых 3 месяца. Я уходил домой только спать. И когда он уже начал разговаривать, приходить в себя, Раф пришел проведать его, говорит: «А где Валера?» А я в этот момент увидел, что немножко себя хорошо чувствует, просимулировал. Он сказал: «Я его отправил за лекарство».
Даже там он посчитал своим долгом, чтобы не оставить своего работника в каком-нибудь неловком положении. Мы с семьями дружили, ездили друг к другу домой. Были в Тюлятаге у Аратов деревни, были в Карентаке, в нашей деревне у Абрама Михайловича. У нас дома сидели часто, у него дома сидели часто. Каждый субботник кончался обязательно мероприятием. Ирек, Ицамар, Хокепес, Дежвара, Танель Айс, Лосель, Текус, Урахембур, Вичев Айсур, Хорос Масин, Хорос Пативо, Хорос Арганка, Ка, Арабаум. Ես Ռոբերտի փոքր տղեն եմ, մենք 4 երեխա ենք, 3 եղբայր, մի քույր։ Շատ է պատահել, որ գործով ման ժամանակ ես էլ էի այդ շրջանում ինքն էլ միասին նստած, և շատ-շատերը չեն իմացել, որ ես ու ինքը քույր և եղբայր ենք։ Ինքը ես ամուսնանալուց հետո գնում էի Տյունիկյան, ինքը Մկրտչյան, այդ ձևի տարբերությունը ոչ ոք դա, նույնիսկ իմ աշխատանքի տեղն էլ էլի չեն իմացել, որ մենք քուր եղբայր ենք։ Ռոբերտ Մկրտչյանը հանդիսանում է գյուտարարների և ռացիոնալիզատորների համամիութենական ընկերության ակտիվիստ, իսկ 1986 թվականին մարզի լավագույն ռացիոնալիզատոր է ճանաչվել։ Նրա խելացի առաջարկությունները մարզի ժողովրդական տնտեսությանը բերել են տասնյակ և 100 հազարավոր ռուբլիների տնտեսական շահույթ, և պատահական չէ, որ հենց այդ տարիներին մարզը համամիութենական սոցիալիստական մրցույթում հաղթող է ճանաչվել։ Ռոբերտ Մկրտչյանը համախմբող, նախաձեռնող անձնավորություն է եղել, ունեցել է ընկերական մեծ շրջապատ, ու բոլորի համար նա պարզապես Ռոբերտ էր։ Եվ ինչպես ընկերներն են պատմում, Ռոբերտը ֆենոմենալ մարդ էր, շատ ինքնատիպ էր, ցանկացած պահի պատրաստ օգնել, աջակցել, ոգևորել մտերիմներին։ Որպես ընկեր, ոյակ ապազնավորություն էր, բարեսիրտ, պարզ ընկեր էր ինքը, անշահախնդիր, առաջերթի։ Ռոբերտի ամենագեղեցիկ բնավորությունն էր, որ սուտ ասել չէր սիրում, ու յուրաքանչյուր պահին, յուրաքանչյուր ազնվորությանը կարողանում էր հասնել ամեն մի պարագայում։ Եվ պատահական չէ, որ Ռոբերտը ամենահարգված ընկերներից մեկն է եղել։ Շատ պարտաճանաչ ազնվորություն էր, ու ինքը միշտ մինչև ժամը 9-ին մնում է, մինչև հեռուստատեսության ծրագիրը վերջանա, որտեղ ոչ մի չեփը չլինի։ Ու մենք միշտ հավաքում էինք իրեն օգնելու համար։ Он был и вправду товарищ, не то что по отношению ко мне, к любому. Когда я сказал иногда, Арат, когда я говорю, асум, Роберт Вениаминович, хочу сказать, он, асма, инзана минамсав мэдза. Арат нэл асма минамсав, чи минамэс минор. Он еще подчеркнул. Роберт Макарчан, я гала навирвац завак циновнери хамар. Я гала навирвац ир харазатнери хамар. Քույրերի համար, եղել են նվիրված ծնող իր երեխաների համար, նվիրված ընկեր, շատ դեպքերում մենք Ղարաբաղցիներս, մեր արցախցիներս դա անվանում ենք եղբայրություն։ Наше семейное кладбище находится в 3 метрах друг от друга. После даже его смерти часто хожу. Не именно к нему, а приходя я не могу. Я всегда с ним разговариваю, говорю, что творится. Говорят, есть потусторонняя жизнь. Как творится, как тяжело без него. В принципе, так и осталось тяжело без него. Роберт ему остался, мячков депи дуру. Мяк дуру басмал гуном хэт. Время, мяк это сын Роберта ми сапог, ми чок сапог, моту пахмасын. Берцела это сапогу вазулов гунома, а урез гуном хэт. Այսակյամ, այսակյամ, դու մի ասել բանա երը, թայ դիներ էլ, ասմա գիտես ասմա, էր կոր առաջ հասելապա ենքան նամակներ են բաժանել, թե ինչ էրա թղթերա բաժանել, բենը, իրեն կոշիկները պշացելա, բայդ մարդ առանց կոշիկ գնա, ու վերցրած ու գնումա, որ բանա տարելա հասել ու տվել իրեն, այս ձեր բնավորությունները։
Իսկապես, նման մարդու բացակայությունը շատ է զգացվում և կարծես ինչ-որ բան թերի է, կիսատ։ Չնայած նրա ստեղծած կոլեկտիվը կա, շարունակում է աշխատել, այնուամենայնիվ նրա ղեկավարած տարիները ուրիշ էին։ Այսօր այդ համախմբվածությունն ու սերը, վերաբերմունքն իրար նկատմամբ մի տեսակ փոխվել է ու կորցրել նախկին գույնը։ Ռոբերտ Մկրտչյանը երազում էր երեխաների ապագան լուսավոր ու անհոգ տեսնելու մասին։ 3 որդի ու 1 դուստր ունի Ռոբերտ Մկրտչյանը։ Նրա երջանկությունն ու հպարտությունը նրանք են։ Իսկ թոռների հետ նա կարծես մանկանում էր, երկար խաղում, սովորեցնում, գեղեցիկ նվերներով սիրաշահում։ Իմ եղբորս ունի 4 երեխա, որից 3 ամուսնացած են, 3 տղաներ են, իսկ մի հատ էլ դուստր իրան ունի 9 թոռ, 4-ին չի տեսել, իսկ են 5-ին տեսել։ Ինքը խստորեն չէր վերաբերվում, այլ նենց էր անում, որ տունը ամեն ինչը հանգիստ։ Չէր սիրում, որ փոսակցություն լինի, չէր սիրում, որ տեղը նեղ լինի, ինքը ազատություն էր միշտ սիրում, ազատ տարածք, ազատ զրույց, հիանում է ես իրանով, ամեն մի խոսքը, կյանքում, որ ասում է, ծնողի ապտակ ձեռքով չեմ կերել, միշտ խոսքով, եթե ինքը ինչ-որ մի բան իրա երեխուն ասում էր, իրա ասածը այդ ինքը մի հատ ապտակ է։ Ինքը իրան մեծ թոռանը անվանեց իմ հոր անունով։ Եվ իրան ինձ հետո իրան փոքր տղան, իրան տղայի լինելուց հետո անվանեց իմ եղբոր անունը։ Իսկ աղջիկը անունը Սարա է, Սարան դա իմ հոր մորը անունն է, իմ տատիկի անունն է, իմ աղբեր ցանկացել է, որ իրան եթե թոռը լինի, աղջիկ, անվանի Սարա, իրան այդ անունը շատ դուր էր գալիս։ Ես ու քույրս ինձանից մի քիչ մեծ է, ես ու քույրս շատ էինք կապված, երկու եղբայրս արդեն մեծացած էին, իրանց կյանքը մտած մեծ, բայց ես ու քույրս ուրիշ ձևի էինք։ Թոռնուհի Սոֆիան գեղեցիկ տողեր է գրել պապիկի մասին։ Ես շատ էի սիրում իմ պապիկին, բայց ցավոք նա հեռացավ մեր բոլորի կյանքից։ Իմ պապիկը մեր բոլորի ծննդյան օրերը նշում էր, մեզ համար շատ լավ նվերներ էր գնում։ Այն ժամանակ, երբ բոլորը միասին էինք, ամեն ինչ լավ էր, բոլորս հանգիստ էինք, իսկ հիմա դու չկաս և ամեն ինչ դատարկ է։ Ախր ինչու են լավ մարդիկ շուտ հեռանում։ Եթե մի հրեշտակ գար և ասեր, թե ինչ անեմ, ես կասեմ, հետ բեր պապիկիս։ Ահա այսպես է մտածում Ռոբերտ Մկրտչյանի թոռնուհին։ Ես որ ՈՊ-ում եմ աշխատում, ամեն առավոտ իր կաբինետը հենց մեր սենյակի մոտ է։ Ամեն առավոտ մտնում եմ, ասում պապ, ո՞նց ես, նոր անցնում գործի։ Եվ տուն գնալուց, առավոտը գալուց միշտ հանդիպում եմ։ Միշտ արդեն որ նստում ենք զրուցում, ասում անորիկ չէ, ես արդեն չեմ կարողանում։ Արդեն դժվար է։ Եվ իրոք ես, որ ինքը մահացել է, ես ճիշտ է, Երևանից այդ օրը եկել եմ ճանապարհիների, ինչ ճանապարհին է զանգել ասել, շատ էր բուժումներ անում վերջի համար, որ զանգել են ասել, ես Լաչինում էի, թե ոնց եմ հասել Ստեփանակերտ, ոչ մեկ չի պատկերացնում, դա որ մի ժամվա ճանապարհ, ես 20 րոպեում Լաչինից մտել եմ Ստեփանակերտ, ասեցի, կարող է կարանք ինչ-որ մի բանով փրկենք, բայց ցավոք սրտի։ Վերջի տարիներում ինսուլտից հետո ինքը ավելի ուրիշ ձև էր, ինսուլտի ժամանակ բարկաց մեկ-մեկ ջղայնանում, ասում է, խի այնց աստված տանջում, խի չի թողում, որ գոլե մարդիկ հանգիստ ապրեն ավելի։ Ես ջղայնանում էի, ես էլ ջղայնանում, ասում եմ, պապ, տենց մի ասա, էլ է դու քո երեխեքիդ պիտի տեղավորես, դու քո թոռներիդ պիտի տեղավորես։ Կակոն բլ սպակոյնեմ, տակի սպակոյն ուշոլ, ոչ մեկին մին գրամ նեղություն չի տուվալ, դաժը պիրիտ սմերտյու, ոն, վիդիմը, ոտ էկի 2 մեսը, կադա ոն բալել ինսուլտան, բայ շտալ, շտո բոլա իչքան մարդկաս չճարալում, էլի, ի ոն ուշոլ սպակոյնը, նիկտո, նիզնա, ոն վիշոլ պակուրիտ նա բալկոն, обширный инфаркт или, я не знаю, не помню диагноза,
и не стало человека. Вот так, как жил спокойно, трудился спокойно и умер спокойно. Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ռոբերտ Մկրտչյանն իսկապես իր գործով, իր ստեղծածով մնաց գործընկերների հիշողության մեջ, որ նրա գործը դեռ անավարտ է, որ նա ուներ ասելիք։ Անշուշտ շարունակողներ կլինեն։ Շարավիղներ եթերում կհանդիպենք։